Քոչարյանը Մեղրիում խայտառակ է եղել։ Մեղրի հյուրանոցներում ազատ տեղ չկար, այնքան շատ մարդ էին բերել Երևանից։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ՀԺԿ քարտուղար Գրիգոր Հարությունյանը։ Պարոն Հարությունյան, Ռոբերտ Քոչարյանը Քարոզարշավի պաշտոնական մեկնարկը տվեց Սյունիքի մարզից, Մեղրիից։ Սյունիքը որպես թիրախ են ընտրել։ Դուք կարող եք ասել, թե ինչպես է անցել Քոչարյանի հանդիպումները Սյունիքում։ Արդյոք հանդիպումների մասնակիցների թիվը մասնակցությունը հուշում է, որ նա Սյունիքում մեծամասնություն կստանա։ Ես կարող եմ միայն Մեղրիի մասին ասել ու մի փոքր էլ կապանք Հաջարյանի։ Մեղրիում իրենց սպասելիքները բացարձակապես իրականությանը չեն համապատասխանում։ Իրենք Մեղրիում խայտառակ են եղել։ Մեղրիում հյուրանոցներում տեղ չկար, ոչ մի ուրիշ մնալու տեղերում ազատ տեղ չկար։ Երևանից ուրիշ տեղերից այնքան մարդ էին բերել ավտոբուսներով, որ տեղ չկար։ Նա դահլիճային հանդիպումներ է արել, ես տեսել եմ կիսադատարկ դահլիճներ։ Ես կարող եմ ասել, որ ժողովրդին Ագարակից բերել են Մեղրի, Մեղրից տարել են Ագարակ, Կապանից բերել են Մեղրի, մի խոսքով մի խայտառակ վիճակ։ Մեղրեցիները չեն մասնակցել, ժողովուրդը չի մասնակցել։ Փաշինյանի այցի ժամանակ դեբոշներ սարքած անձինք էին, մոտավորապես նույն շրջանակի մարդիկ էին մասնակցում Քոչարյանի հանդիպումներին, եւ որոշ մարդիկ, որոնք համայնքապետի ազդեցության տակ էին, վախից էին գնացել, բայց գնացածների 70-80%-ը Քոչարյանին ձայն չի տա։ Այսինքն վստահաբար կարելի ասել, որ Քոչարյանը Մեղրիում կամ առհասարակ Սյունիքում կարող է մեծամասնություն ստանալ, բացառվում է։ Ինչու մեղրեցիները ու այդքան անթասիպ չեն, մեղրեցիները անտարբեր են Քոչարյանի նկատմամբ, դա շատ տեսանելի է։ Ես ինքս գնացել էի Մեղրիի մշակույթի պալատի մոտ, որտեղ պետք է հանդիպում լիներ, եւ մոտ 30-40 մեղրեցի էր հավաքված։ Ես նրանց ասացի, չեք ամանչում, եկել եք Մեղրին ծախողին ծափ եք տալիս։ Ես 20 տարի առաջ եմ ասել, 2000 թվականին ես եմ Մեղրիի հարցը բարձրացրել ազգային ժողովում։ Այդ ժամանակ խոսակցություններ էր գնում, որ չնչին $5,000 փող են տալիս, յուրաքանչյուր տանը $10,000 փող են տալիս որպես փոխհատուցում։ Իմ ելույթից հետո արդեն լրագրողների քաղաքական ուժերի հետաքրքրությունը մեծացավ Մեղրիի հետ կապված։ Սկսեցին ճնշումներ եւ դրանից հետո կանգնեցին Մեղրին հանձնելու մտքից եւ այդ հիմարությունը չարեցին։ Հոկտեմբերի 27-ը անմիջապես կապված էր Մեղրիի հետ, քանի որ Կարեն Դեմիրճյանը, Վազգեն Սարգսյանը կատեգորիկ դեմ էին։ Կարեն Դեմիրճյանը ասում էր՝ «Միայն իմ դիակի վրայով»։ Պարոն Հարությունյան, բայց օրերս Քոչարյանը հայտարարեց, թե այնպես չէր, որ Կարեն Դեմիրճյանը, Վազգեն Սարգսյանը դեմ էին Մեղրիի տարբերակին։ Նա ստում է, նա ստախոս հանցագործի մեկն է, ով ծանոթ չէ այդ դեպքերին, ով չգիտի, որ անվտանգության խորհրդի նիստում Վազգեն Սարգսյանն ու Դեմիրճյանը դեմ են քվեարկել դրան։ Այս երկիրը քանդողն ինքն է, Ղարաբաղի հարցը տապալողն ինքն է, ինքը եկավ Ղարաբաղին բանակցություններից դուրս թողեց, ամբողջ աշխարհը հակամարտությունը տեղափոխեց Հայաստան-Ադրբեջան և աշխարհին ներկայացրեց, թե Հայաստանը հող տարածք է ուզում։ Դրանից հետո Հայաստանը սկսեց ընկալվել որպես օկուպանտ։ Ես ուսումնասիրել եմ իր ամբողջ գործունեությունը, որը ամբողջությամբ թրքամետ ադրբեջանամետ է։ Նա ստեղծել է քրեա օլիգարխիկ համակարգը ու Հայաստանին գցել այսօրը։ Նա է Երևանի կենտրոնում մարդկանց իրենց տներից հանում, շպրտում դուրս, բիզնեսմենների ձեռքից բիզնեսներ էին խլում և մարդիկ ստիպված հեռանում էին Հայաստանից։ Թող գա ու այս հարցերի պատասխանը տա, թե չէ հիմա էլ վեր է կացել ու հիմար դուրս է տալիս։ Մարդիկ այս ամենից շատ լավ տեղյակ են ու հիշում են։ Մարդիկ հիշում են նաև իր կազմակերպած ընտրությունները, ծեծ ու ջարդը։ 2003 թվականին մարդկանց տանում հարսնակար ծեծում և ջարդում էին, անգամ կանանց չէին խնայում, լցոնումներ էին անում, բայց այսօր հանկարծ եկելու արդարությունից է խոսում։ Մտավախություն ունեք, որ այդ հին մեթոդները կարող են այս ընտրություններին էլ աշխատեցվել։ Իհարկե անելու են։ Բասյունիքի համայնքապետերը, մյուսները ինչով են զբաղված և ինչով են զբաղվելու։ Նրանք Քաջարանի ամբողջ կոմբինատի ժողովրդին հանել լցրել էին հրապարակում, իսկ Քաջարանի կոմբինատը Քոչարյանինն է, ու Վահե Հակոբյանն էլ նրա ներկայացուցիչն է, կոմբինատը նայողը։ Ստրակատիրական պայմաններում են պահում այստեղի ժողովրդին։ Տարբեր մարզերում ընտրակաշարքի մասին խոսակցություններ կան։ Սյունիքում ինչ պատկեր է։ Ես կարծում եմ, որ փորձելու են անել։ Ես գիտեմ, որ իրենք ձայն չունեն, իրենց մնում է ընտրակաշարքն ու լցոնումը։ Հանձնաժողովների միջոցով կեղծել է։ Իրենք մաքուր ձայն չունեն, ծանոթներ ունեն, որ ասում են, որ անգամ Ռուսաստանից են ընտրողներ բերելու ընտրության օրը, հսկայական փողեր է ծախսում։ Սա է պատկերը։ Ընտրակաշարքի գործով ձերբակալվածը Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակով պատգամավորի թեկնածու է։ Խորհրդարանական արտահերթ ընտրությունների Քարոզարշավի ժամանակ 3 ըստ էության բացահայտվել է առաջին ընտրակաշարքի դեպքը մեծականակ մթերքի տեսքով։ Ընտրակաշարքի գործով ձերբակալվածներ կան, այդ թվում պատգամավորության թեկնածու։ Հայկական ժամանակի տեղեկություններով խոսքը Բարգավաճ Հայաստան կուսակցության մասին է, իսկ ձերբակալվածը Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորի թեկնածու Արամայիս Ապրոյանն է։ Դատախազության տարածած հաղորդագրության համաձայն փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ հունիսի 8-ին ժամը 21:20-ի սահմաններում ազգային ժողովի արտահերտ ընտրություններին մասնակցող կուսակցության Գավառի տարածքային գրասենյակի ղեկավար
ԱԱ-ն ընտրողներին կաշարկ տալու համար նույն գրասենյակի քարտուղար ՍԶ-ի Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքում գտնվող բնակարանը տեղափոխել շուրջ 80 փաթեթ սննդամթերք, հանձնարարելով նրան ըստ ցուցակի բաժանել ընտրողներին։ Շարունակելով կառույցը, նշում է, որ այսօր առավոտից ՍԶ-ն ըստ ցուցակի 8 ընտրողների որպես կաշարկ տվել է մեկական փաթեթ սննդամթերք, յուրաքանչյուրը մոտ 7000 դրամ արժողության, կուսակցության օգտին կողմ քվյարկելու համար։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, ԱԱ-ն և ՍԶ-ն բերման են ենթարկվել։ Ընտրություններից հետո լինելու են վենդետաներ այն համայնքների ղեկավարների նկատմամբ, ովքեր ժողովրդին փորձում են ենթարկել հարկադրանքի, այն հիմնարկների, ինչի հետ ակտիվ մասնավոր կլինի այդ հիմնարկը, չգիտեմ, հարա են կլինի այն հիմնարկի ղեկավարները, որոնց աշխատողներին որևէ հարկադրանք ենթարկել են, ենթարկվելու են ամենադաժան բայց քաղաքական վենդետաների, ամենադաժան բայց քաղաքական վենդետաների։ Եվ ինչպես 2018 թվականին, էլի եմ ասում, հանկարծ կոնտեքստի չկտրեք, խոսքը ֆիզիկական հաշվեհարդարի մասին չէ, խոսքը քաղաքական և քաղաքացիական վենդետա, այդ համայնքի ղեկավարները կարծասած ռադ են ելնելու և այնտեղ լինելու են արտահերտ տնտրություններ։ Այդ հիմնարկների ղեկավարները թեկուզ սեփականատերեր ունեն, ինչի է տակտքվում։ Եթե սեփականատերերը կփորձեն դիմադրել, սեփականատերերով էլ կզբաղվեն, իրանց հետ կենթարկենք ամենադաժան քաղաքացիական վենդետաների։ Դե զգուշացնում եմ, դե հանկարծ չփորձեք։